Ես Randerforest ընկերության հիմնադիրն ու CEO-ն եմ։ Երբ որ ընկերությունը նոր ենք սկսում, ինչ մասնագիտությամբ ասես զբաղվել եմ։ Եղել եմ թե թվային մարքեթինգի պատասխանատու, թե UI UX մասնագետ, թե customer support specialist եւ այլն։ Հիմնականում այս պահին զբաղվում եմ product-ի զարգացմամբ, business development բաժնում։ Randerforest-ը առցանց վիդեո արտադրության գործիք է, որը թույլ է տալիս օգտատերին ստեղծել վիդեոներ առանց որևէ գիտելիքի, բացառապես browser-ի մեջ, առանց հավելել ծրագրերի իմացության։ Հիմա մենք ընդլայնվում ենք, փորձում ենք նաեւ թույլ տալ օգտատերին բացի վիդեոից ստեղծել կայքեր, լոգոներ, շուտով նաև գրաֆիկաներ, այսինքն դառնալ ամբողջական դիզայն պլատֆորմ։ Randerforest-ը ստեղծվել է որպես թիմ, 3 հոգանոց թիմ, եւ մենք շուրջ 1.5 տարի թիմային աշխատել ենք անվճար ու պլատֆորմը թողարկել ենք 2015 թվականին։ Եղել են դժվար տարիներ սկզբում, քանի որ ներդրումներ չենք ընդունել, սակայն պլատֆորմը հասել է հաջողության ու կարճ ժամանակի ընթացքում, արդեն 3 տարվա ընթացքում ունենք 8 միլիոնից ավել օգտատեր։ Օրական մեր մոտ գրանցվում է 10,000 նոր օգտատեր ու ստեղծվում է 30,000-ից ավել վիդեո ամեն օր։ Օգտատերերի գրանցումը ինչ ընթացակարգով է տեղի ունենում, այստեղ ովքեր կարող են դառնալ ձեր օգտատերը ու օգտվել ձեր ծառայությունից։ Ցանկացած մարդ, ով հետաքրքրված է որպեսզի ստեղծել առցանց դիզայն ինչ-որ product, կլինի դա վիդեո, գրաֆիկա, լոգո, թե վեբկայք, կարող է այցելել մեր կայքը randerforest.com հասցեով, գրանցվել կայքում ու օգտագործել մեր ողջ գործիքները անվճար։ Պլատֆորմը անվճար է, սակայն մենք ունենք վճարովի հավելումներ։ Մենք այդպես են գեներացնում մեր գումարը։ Վիդեոներ ստեղծել անվճար է, անվճար վերսիան ունի փոքր watermark ստեղծված randerforest-ով վիդեոյի ստորին հատվածում, որը օգնում է մեզ տարածվել ու զարգանալ։ Մենք user-ներից գումար ենք վերցնում, երբ նրանք ցանկանում են այդ գովազդները վերացնել։ Այսօր դուք դասախոսություն եք կարդում, թե ինչպես կարող է բիզնեսը գոյատևել առանց ներդրումների։ Խնդրեմ մի քանի բան ինչ անել, որպեսզի ներդրումների կարիք չունենանք ու կարողանա օրինակ երիտասարդը զարգացնի իր ստարտափը։ Պետք է փորձել հավաքել գիտելիքներ թվային մարքեթինգի մեջ, քանի որ դա միակ տարբերակն է, որը թույլ կտա առանց գովազդի վրա ներդրումների փորձել տարածել սեփական product-ը, կլինի դա ստարտափ թե փոքր բիզնես։ Մեր դեպքում մենք տարածվել ենք օգտագործելով որոնման համակարգիոյի օպտիմիզացիայի գիտելիքները, ու դա նպաստել է, որովհետև մենք տարածվենք առանց գումարի։ Մյուս տարբերակը գումարով տարածվելն է, որը ձուտ գումարը ներդրում անել գովազդի վրա, սակայն մեր դեպքում SEO-ն էր, որոնման համակարգիոյի օպտիմիզացիան էր, ու դա այն է, ինչ որ ես խորհուրդ կտամ ստարտափերին, որոնք զարգացան իրենց գիտելիքները թվային մարքեթինգի մեջ, հիմնականում հենց SEO մասով, ու փորձեն առաջ խաղացնել տվյալ շուկայում։ Թվային մարքեթինգի լավ գիտակ պետք է լինել այստեղ ինչ-որ բան կարողանալու համար, թե կարելի ինչ-որ մակարդակի հասնել ու փորձել արդեն սկսել ստարտափը, ընթացքում հասկանալու համար, թե ինչքան կարելի ավելացնել գիտելիքները թվային մարքեթինգի ոլորտում։ Ես իմ գիտելիքները ճիշտ ասած ստացել եմ ինքնուս, այսինքն կարդալով համացանցից։ Իմ կարծիքով հնարավոր է ողջ գիտելիքները ստանալ ուղղակի շատ կարդալով, քանի որ այս պահին այս դարում նյութերը, որակյալ նյութերը համացանցում շատ-շատ են, ու կարելի է դառնալ լավ թվային մարքեթինգի մասնագետ ուղղակի շատ կարդալով ու փորձելով։ Այսինքն ես կարդացածը փորձել եմ ռեալ ստարտափի վրա, իմ ստարտափի վրա, ու ինքը հաջողվել է։ Մենք չենք ունեցել գումար, ես չեմ ունեցել գումար, այդ է պատճառը, որ փորձել եմ ստարտափը զարգացնել մարքեթինգի սկիլերով, որը սովորում եմ։ Ու SEO-ն այն տարբերակն է, որը թույլ է տալիս ստարտափերներին տարածվել առանց գումարի։ SEO-ները ինչ հիմնական հնարավորություններ ու հատկություններ են տալիս մարդկանց, ովքեր որ կարողանում են դա ավելի լավ կիրառել։ Քան որոնք են իր հիմնական առանձնահատկությունները։ Տեսեք, SEO-ի հիմնական նպատակը այն է, որպեսզի ձեր product-ը, օրինակ ձեր կայքը, հայտնվի Google-ի օրինակի համար առաջին 10 որոնման արդյունքների մեջ։ Դրա համար դուք պետք է սովորեք marketing skill-եր զարգացնել, որպեսզի այն օգտատերը, օրինակի համար, երբ որ փնտրում է ինչ-որ մի բան, որը առնչություն ունի ձեր գաղափարի հետ, կարողանա ձեզ հեշտ գտնել Google-ում։ Քանի որ ամենակարևոր բանը ստարտափի համար գտնել պահանջված օգտատեր։ Իսկ օգտատերին դուք պետք է ընտրեք, օգնեք ձեր marketing skill-երը, որպեսզի իրանք ձեզ որոնելուց հեշտ գտնեն։ Երբ որ այդ գտնելու կապը ու ձեր product-ը լավն է լինում, դուք ավտոմատ կսկսեք զարգանալ ու աճել, քանի որ
user-ը կարողանում է ձեզ Google-ով հեշտ գտնել, իսկ դուք առաջարկում եք լավ ծառայություն, որից նա ցանկանում է օգտվել։ Այսինքն գտնելը դա առաջի քայլն է, պիտի ձեր product-ը լինի այնքան լավը, որ այն մարդը, ով գտնում է ձեզ, ցանկանա ձեզ օգտագործել, ու ոչ թե գնա հետ որոնման արդյունքն է ու ցեխնի օրինակ մրցակցի վրա։ Մի քանի մարքեթինգային skill կհուշեք մեզ։ Իսկոմա դե այդ են սքիլերներ, ինչ որ պետք էր հիմքում ընկած, եթե խոսամ շատ մասն ալնելու արդեն։ SEO-ն տիրապետելու համար պետք է ունենալ որոշակի հմտություններ backlink building-ի, այսինքն հղումների կառուցման մեջ, պետք է ունենալ մի փոքր content writing-ի, content գրելու փորձ ու մի փոքր օգտատերերի հարմարավետության user experience-ի գիտելիքներ, որոնք ամբողջովին հնարավոր է կարդալ համացանցից։ Այդ գիտելիքների համադրությամբ էլ կարելի է ստեղծել էջեր, որոնց հնարավոր կլինի հեշտ գտնել օգտատերերի կողմից։ Ձեր հիմնական խորհուրդը հիմա ստարտափի հիմքում կանգնած երիտասարդներին ի՞նչ անել։ Խորհուրդ եմ տալիս շուտ չհանձնվել, քանի որ հիմա շատ ստարտափերներ 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս փորձելով չեն կարողանում գումար գեներացնել ու միանգամից հիասթափվում են, հրաժարվում են իրենց գաղափարից։ Render Forest-ը մինչև կարողացավ իր առաջի վաճառքը ունենալ, անցավ 1.5 համարյա 2 տարի։ Այսինքն պետքա լինել ավելի համբերատար, չհանձնվել ու ծանրաբեռնված hard work անել, կարելի ասել, որպեսզի ձեր product-ը հասնի հաջողության, եթե դուք հավատում եք, ինքը կհասնի։ Ուղղակի պետքա շուտ չհանձնվել, քանի որ շատ ստարտափերներ գիտեմ, 1-2 ամիս փորձում են, չեն կարողանում որևէ վաճառք ունենալ, շուտ հանձնվում են, բայց գրեթե բոլոր հաջողակ բիզնեսները միանգամից չեն աճել։ Պետքա լիներ համբերատար։ Մենք 1.5 տարի սպասել ենք, 1.5-2 տարի միջև ունեցել ենք առաջի վաճառք։